Գտնունա խմբակցության ղեկավարը Հայկ Կոնջերյանը, համեցեք պարոն Կոնջերյան։ Ազգային ժողովի մեծարգոր նախագահ, հարգելի գործընկերներ, Տիկին Քյուրեղյան, պատասխան տալու ժամանակը եկել է 2018 թվականին, ուղղակի դուք դեռ գլխի չենք ընկել։ Այդ ուղղակի հաշվի առեք։ Եվ հիմա պատասխան է տալիս կամաց-կամաց, այսօր ապօրինի գույքի բռնագազման օրենքի թվերը ես ձեզ ներկայացրեցի։ Ու քանի որ շարունակվում է էլի իշխանություն զավթելու բանը, ուրվականի մասին ձեր խոսակցությունը, ես ուզում եմ մի կարևոր որոշման մասին խոսելով սկսել ելույթս։ Գիտեք, որ Սահմանադրական Դատարանի շուրջ նախորդ տարիներին ծավալված գործընթացների արդյունքում, երբ Սահմանադրական Դատարանի մի քանի դատավորներ ըստ էության դադարեց նրանց լիազորությունները, նրանք դիմել էին Մարդու իրավունքների Եվրոպական դատարան ընդդեմ Հայաստանի, վիճարկելով և նշելով, որ իրենց, որ այդ գործընթացը տեղի է ունեցել ապօրինի, հիշում եք։ Եվ այն ժամանակ էլ ընդդիմությունը շատերը շրջանակի ներկայացուցիչներն ասում էին, ԿՊ-ն, նո այն ժամանակ իմ քայլն էր, չէ՞, ոնց որ, բայց ԿՊ-ը կուսակցությունը ու իմ քայլը խմբակցությունը, իշխանությունը զավթում է Սահմանադրական դատարանը, ապօրինի գործողություն, այն ինչ որ հիմա դուք ասում եք Ալևերդիի մասին, ասում եք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին, իրականում եթե փոխեք անուն ազգանունները ամսաթվերը, նույն բանի մասին, նույն տեքստերն են, էլի, նույն տեքստերն են, ասում եք զավթում է Սահմանադրական դատարանը, իրավունքի ոտնահարում է տեղի ունենում, բան, Ֆեմիդան արդեն, Ֆեմիդայի ոսկորները մի 3 անգամ շուռ էր գալիս գերեզմանում եւ այլն։ Այսօր Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը որոշում է հրապարակել, որը որ համարել է, որ տեղի չի ունեցել այդ դատավորների իրավունքների խախտումներ եւ որոշել է, որ այդ դատավորների դիմումը հիմնավոր չէ։ Այսինքն, Միեդը որոշել է, Միեդը վճիռ է տվել, որ այն ինչ որ արել է Հայաստանի իշխանությունները Սահմանադրական դատարանի շուրջ եղել է ամբողջությամբ օրինական, ավելին արձանագրվել է, որ դա տեղի է ունեցել կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում, ես էլ հակակոռուպցիոն քաղաքականության եւ այս մեր թեմատիկայի շրջանակներում։ Այսինքն նույնիսկ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի մակարդակով ճախճախվել է ձեր թեզը, որ մենք Հայաստանում զավթում ենք Սահմանադրական դատարանը, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, Ալավերդին, չգիտեմ, Հայաստան խմբակցությունը, Պուն, չնայած Պուն չկա, էլ ինչը զավթես, այնա իրանք ինքնազավթվել պրծել են։ Չկա, գոյություն չունեն։ Մի խոսքով, ուզում եմ ասեմ, սա իգիտություն, Տիկին Քյուրեղյան։ Ես ընդհանրապես իդեպ ասեմ, շատ գովելի է, անդադ դուք գալիս եւ ցիտում եք ինձ, անդրադառնում եք ինձ, շատ շատ գովելի է, ուրախալի լսեք ինձ եւ նաեւ կարող եք գալ հղումներ անել, Facebook-ում շատ լավ բան կա, գործիք կա, չէ՞, որ բանա, որ ինչ որ մեկը շատ է քեզ հետևում կամ կարդում, Facebook-ը իրան տալիս է top fan բան, բեջա եւ fan բեջա տալիս։ Օրինակ ես հաճախ մտնում եմ եւ իմ հետեւորդների հետ շփվում եմ, տեսնում եմ ինչ feedback են տալիս, դա իմ համար կարեվոր է։ Եթե ես չառնակեք, ես fan badge եմ ձեզ տրամադրել, Տիկին Քյուրեղյան, ես գովելի եմ համարում սա։ Զավթման տրամաբանությունից ելնելով ասեմ, հարգելի գործընկերներ, որ մենք այս քարորիայում նաև քննարկելու ենք մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամի հարցը, որի քվոտան իդեպ պատկանում է ընդդիմությանը, որի քվոտան պատկանում է ընդդիմությանը, Եվ եթե ընդդիմության թեկնածուն համապատասխանի խմբակցության պատկերացումներին եւ չափանիշներին, մենք պատրաստակամ ենք, ես իհարկե սա չի նշանակում, որ ես դիրքորոշում եմ հայտնում, պարզապես ես ասում եմ, որ մենք ընդհանրապես այս գործընթացին ինստիտուցիոնալ համերաշխության տրամաբանության մեջ շատ դրական ենք վերաբերվում եւ քիչ առաջ այս ամբյոնին մոտիկանալուց առաջ, հենց վարկյաններ առաջ ես խոսում էի իմ կոլեգայի պարոն Սերյան Օհանյանի հետ, ով ինձ առաջարկեց, որ քանի որ դուք եք առաջադրում մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամին, առաջարկեց, որպեսզի այդպիսի գաղափար կա, խնդրում եմ նաև ինձ լսեն մեր թեկնածուները,
որ Թեկնածուն հանդիպի խմբակցության հետ մինչև ազգային ժողովի նիստերը եւ բնականաբար քանի որ մենք ունենք այդ բանը ավանդույթը ես պարոն Հանյանին ասացի մեծ սիրով եւ վաղը հավանաբար նաեւ ձեր Թեկնածուն կհանդիպի քաղաքացիական պայմանագրի խմբակցության հետ մենք կքննարկենք հետո կլսենք իրենց այստեղ եւ եթե հավանություն տալու լինենք բնականաբար քվեարկությամբ դա կդրսևորվի եւ այս նոտայի վրա հենց ուզում եմ խոսել ընդհանրապես այդ չարչարգված բանի մասին ոդիսականի մասին խմբակցության հետ հանդիպում։ Կներեք, նենց եք խոսում, ոնց որ մասոնական լոժայի հետ փակ գախնի ինչ որ բան է տեղի ունեցել, ու հիմա մենք բան ենք անում, ուզում ենք վերծանել, ես ինչ են քննարկել։ Հարգելի, սիրելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես հասկանում եմ, որ խորհրդարանական պարլամենտական համակարգը նաև կարիք ունի, որպիսի ավելի իր գործիքակազմերը հանրությանը ընկալելի դարձնել։ Ես նորից եմ ասում, խորհրդարանում կա նման պրակտիկա։ Բազմաթիվ թեկնածուներ մինչև ազգային ժողովի լիագումար նիստերը հանդիպում են խմբակցությունների հետ, իշխանական խմբակ, կառավարող խմբակցության հետ եւ ընդդիմադիր խմբակցությունների հետ։ Մենք ունենք նման ավանդույթ։ Դա ամբողջությամբ օրինաչափ ավանդույթ է, որովհետեւ պատկերացրեք, ժողովուրդը ընտրել է պատգամավորների, որ պատգամավորները ընտրեն կարևորագույն պաշտոնյաների։ Հիմա պատկերացրեք, որ պատգամավորը որևէ պաշտոնյայի, օրինակ դատավորի Վճռաբեկ դատարանի, ընտրի ընդամենը մեկ ելույթի եւ մեկ հարց ու պատասխանի արդյունքում։ Պարզ է, չէ՞, որ այդ ընտրությունը շատ դեպքերում չի կարող լինել բավականաչափ խոր եւ բավականաչափ համապարփակ։ Կարիք կա աշխատանքային հանդիպումների, աշխատանքային քննարկումների եւ խմբակցության հետ թեկնածուների հանդիպումները, դրանք աշխատանքային քննարկումներ են։ Դրանք գաղտնի հանդիպումներ չեն, դրանք ինչ-որ առեղծվածային բաներ չեն, դրանք, ասենք, չենք հավաքվում հոգի կանչում կամ չգիտեմ ինչ անում, հավաքվում ենք, խոսում ենք խմբակցության և թեկնածուի միջև, քննարկում ենք տարբեր հարցեր, սա օրինաչափ է, և սա ընդհանրապես ինչ տեղի ունեցավ նախորդ թեկնածուների հարցի քննարկման ժամանակ, մենք ըստ էության ինչ-որ քննարկել էինք փակ ձևաչափով, համարյա ամբողջությամբ քննարկեցինք բաց ձևաչափով, երևի ավելի շատ նույնիսկ։ Այսինքն մենք չունենք որևէ բան թաքցնելու, մենք չունենք որևէ բան քողարկելու, ինչպես որ ասվում էր։ Ամեն ինչ տեղի ունենում օրինաչափ եւ տրամաբանական։ Հետևաբար այս բանը բարձրացված աղմուկը, այդ փոթորիկ մեկ բաժակ ջրում, որ տեղի էր ունենում, որ թե տեղի ունեցել փակ գաղտնի հանդիպում, հարգելի գործընկերներ, հանդիպումը եղել է փակ, բայց ոչ գաղտնի, եւ հանդիպումը եղել է ազգային ժողովի շենքում։ Կարող էին շատ հանգիստ դրագրողներ լինեն, ովքեր ճեպազրույցներ, հարցազրույցներ կվերցնեին թեկնածուների հետ, այսինքն որևէ ոչ օրինաչափ բան այստեղ չկա։ Եվ ուզում եմ հատկապես կարևորել նաև այն հանգամանքը այս հարցի համատեքստում, բայց խոսքս վերաբերում է այլ թեկնածուներին և այլ մարմինների թեկնածություններին ևս։ Սա ասում եմ նաև ապագայի համար։ Բոլոր մարմինների թեկնածունների ներկա եւ ապագա հնարավոր թեկնածուների համար եմ ասում, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ, որ բոլոր ապագա թեկնածունները, երբ որ կդիմեն ազգային ժողով որևէ պաշտոնում ընտրվելու համար, մշտապես իրենց մտքում ունենան, որ առնվազն 50%-ով իրենք չեն ընտրվելու, առնվազն 50%-ով ապագա բոլոր թեկնածուները, ովքեր կգան ազգային ժողով, առնվազն 50%-ով այս պահին չեն ընտրվելու։ Եվ 50-ով էլ ընտրվելու են։ Եվ բոլոր այն թեկնածուները, ովքեր այս կամ այն պատճառով, գուցե շատ օբյեկտիվ, գուցե սուբյեկտիվ կմտածեն, որ իրենք պիտի ընտրվեն անպայման եւ հետո գալով ու լսելով մեր հարցերը, գուցե կտխրեն, գուցե կսրտնեղեն, դա մեր մեղավորությունը չէ։ Ես ուզում եմ ասել, որ խորհրդարանը իր լիազորությունների շրջանակներում մեծագույն պատասխանատվությամբ է վերաբերվում եւ վերաբերվելու բոլոր թեկնածուներին։ Մենք ես խորհրդարանում, ես դալիճում չենք ընտրել, օրինակ, բարձրագույն դատական խորհրդի կողմից ուղարկված Վճռաբեկ դատարանի թեկնածուների, երյակով ուղարկել են, երյակից ոչ ոքի չենք ընտրել, որովհետև չենք համարել, որ մեր ընտրությունը կարող է կանգ առնել որևէ թեկնածուի նկատմամբ։ Դա ոչի նշանակում, որ մենք դատական համակարգին չենք հարգում կամ բարձրագույն դատական խորհրդին չենք հարգում, իհարկե ոչ,
Դա նշանակում է, որ մենք մեր ընտրությանը վերաբերվում ենք շատ ներփանկատորեն, որովհետև մենք առաջնային մանդատի կրողներն ենք, որտեղ այստեղ է ժողովրդի իշխանության սկիզբը այստեղ է։ Եվ չկա որևէ մարմին Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում եւ անկախ մարմին, որը կարող է անկախ լինել պետությունից եւ որը կարող է անկախ լինել ժողովրդից։ Հետևաբար որևէ թեկնածու, որևէ թեկնածուի համակիր, որևէ պաշտոնյա, որևէ պատգամավոր թող հանկարծ երբևէ չմտածի, որ անկախ ինքնավար կամ որևէ այլ մարմնի թեկնածուին պատգամավորները չպետք է արձեր տան, որովհետև տեսեք դա անկախ է։ Չի կարող լինել անկախ պետությունից։ Իսկ սա պետության եւ ժողովրդի կամարտահայտման բնորանն է։ Եվ ես նաև ավարտելով իմ խոսքը ցանկանում եմ դիմել, խնդրել, հորդորել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, քաղաքացիական հասարակության այն ներկայացուցիչներին, ովքեր որ համապատասխանեն, ովքեր որ ունեն գիտելիքներ առաջադրվելու եւ աշխատելու կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի պաշտոնում, ես առաջարկում եւ քաջալերում եմ ձեզ ապագայում դիմել եւ մեզ հնարավորություն ընձեռել լսել ձեզ, ընտրել լավագույն մեր պատկերացրած թեկնածուներին, ուժեղացնել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ել ավելի։ Ես ուզում եմ ասել, որ մենք չունենք թեկնածու, որ մենք չունենք մեր սրտի թեկնածուն, ինչպես շատ հաճախ պնդում են չարալեզները, եւ մենք սպասում ենք թեկնածուների գրկաբաց, սակայն նաեւ կարեւոր հարցադրումներ անելու պատրաստակամությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն եզրափակիչ ելույթի համար Նարինե Ավետիսյան համեցեք։ Կարիք չեք տեսնում։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամն ընտրվում է գաղտնի քվեարկության պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ, և ձայնը այս պահին տրվում է հաշվի չանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին քվեարկության կարգը, տեղը և ժամը ներկայացնելու համար համեցեք։